Söz bakıyorsun çöğün. Gör. Sözlerle dolayın. Acın çiğ amar. Gör bat aç keret. Yaşı başta bakıyorsun kançım. Cemil abi. Mutfak. Hoş ki akalis. Gör. Pastorun istedim hıntirleri meçhul. Acın çiğ hıntirler bitti. Ünün evlisiz darjanın eti var vel. Gör lesomez mez. Կարող մարդ այդքան լավ խաղալ, բայց եթե իրոք սիրեր, չէր անի այն, ինչ ինքն արեց իմ հետ, խաղաց կացմունքներիս հետ։ Մամա, ինչ է եղել։ Սպասում եմ դու ասես։ Բայց ես ինչ պիտի ասեմ։ Անտրամադիր ես։ Փակվել ես սենյակումը, դու նյարդայնացող ինչ-որ լռություն ես պահպանում։ Ու այդ ամենը եղավ մեկ օրյա բացակայությունից հետ հետո։ Ես Գերմանի հետ էի։ Ամուսնանում ես Դեյվի հետ, բայց անհետանում ես Գերմանի հետ։ Որովհետև սիրում եմ մեկին, բայց ընտրել եմ մյուսին։ Ասամ, որ արդյունքում ամենամեծ պատասխանատվությունը ինքդ քեզ ես անում։ Ես կհանդիպեմ Դեյվին ու կասեմ, որ մենք չենք ամուսնանալու, որովհետև դա սխալ կլինի, որից խուսափելա պետք։ Այսինքն հիմա էլ որոշեցիր չամուսնանալ։ Այո։ Կարող եմ միատել ասես, որ Գերմանի հետ ես ամուսնանալու։ Չէ։ Թե չէ, արդեն սկսեցի մտածել, թե նրա ով է եկել ձեռքդ խնդրելու։ Ինչ։ Հա։ Ովը մեր տուն էր եկել, ու ոնց ես հասկացա, նա ճանաչում է հորդ։ Ինչ ա նա քեզ ասել, մամա։ Չի հասկացա, ինձնից էր խոսք քաշում, թե ուղղակի բաներ էր ասում։ Բայց մի բան հաստատ հստակ էր, որ նա էլ պակաս հստակամ գործերի մեջ չի եղել։ Չէ սպասում, որ ձեզ աստեղ կտեսնեմ։ Մենք էլ չենք սպասում, որ քեզ կիսամեր վիճակում կգտնենք։ Եթե կիսամեր վիճակում լինեի, դժվար թե այստեղ ձեզ հետ նստած խոսալուց կլինեի։ Էդ լավ է, որ խոսում ես։ Հիմա մեզ կասես, թե քեզ ով այդ օրը գցե։ Չգիտեմ։ Ոնց չգիտես։ Նա ով քեզ ծեցել է, պետք է պատժվի։ Պաջին դեռ կհասնենք։ Հիմա պետք է գնալ հիվանդանոց։ Ես չեմ ուզում հիվանդանոց գնամ։ Հասկանում եմ, բայց կարիքը կա։ Չկա։ Տղա ջան, եթե ասում եմ պետք է, ուրեմն արժի լսել։ Չեմ ուզում։ Շատ համառն ես։ Որ ես պահին քեզ պետք չի։ Ձյաց բակով ատ եք զգում։ Ոնց որ լավ չեմ։ Հիմա ավելի շուտ դուք կարիք ունեք հիվանդանոց գնալու, քանց ես։ Ոնց եկել ես, տենց էլ գնա։ Կգնամ, երբ խոսանք։ Մենք խոսացել ենք, ես չեմ ուզում փակված պատմությունները նորից բացեմ։ Մի քիչ շուտ քո համար պատմություն չդառա։ Ինչպես ես քեզ համար օտար ու կասկածելի։ Ով դու կարայիր այլ ընթացք տայիր մեր խնդրին։ Բայց հակառակը, դու ամեն ինչ արեցիր, որ իմ կասկածները ավելի խորանան։ Ու չեմ փոշմանել։ Ես ասացի ամեն մեկս մեր ճամփով, բայց չկարացա առանց քեզ։ Իսկ ես առանց քեզ ինձ լավ եմ զգում։ Քո ներկայությունը ինձ համար ժամանակի վատնում ու սխալ մունք եմ համարում։ Ով։ Գնալու ժամանակն է։ Խոսում եմ, ով։ Ես քեզ չեմ ընդունել, որ դու էլ խոսում ես։ Այսինքն Այսինքն դու իմ տանն ես, բայց ես չեմ ուզում քեզ իմ տանը տեսնեմ։ Հասկացանք իրար։ Դուք միգուցե հասկացաք միմյանց, բայց ես չեմ հասկանում այստեղ ինչ է կատարվում ու ինչի հանկարծ մեկի առջև մեր տան դռները փակվեցին։ Կներես Սարա աղջիկս, քո եղբոր պահվածքը հեչին դուրս չի գալի։
կարծես թե նա կապ չունի քեզ հետ։ Երևի ամաչեց, որ իրան այդ վիճակում տեսանք։ Իմ կարծիքով նա մաքուր գործի մեջ։ Ձեզ Բակոբաց երկիչ է, ինչ կեղտոտ գործերի մեջ պիտի լինի։ Այդ մտածում ես, որ երկիչ է, ինչ է, չի կարող կեղտոտ գործերի մեջ լինել։ Սխալ եմ մտածում։ Ամեն դեպքում կարծում եմ, որ սա այսպես չպետք է թողնել։ Ուղղակի պրոբլեմն այնտեղ է, որ ես պետք է մեկնեմ Մոսկվա բուժվելու։ Սա այսպես չպետք է թողնվի։ Ես ինձ վատ եմ զգում, որ այս խառը ժամանակներն երկրից պետք է բացակայեմ։ Այս պահին ամենակարևորը ձեր առողջությունն է։ Հիմա ո՞նց եք։ Լավ եմ, աղջիկս։ Ախր ես տեսնում եմ, որ լավ չեք։ Քանի այստեղ են, քանի գորին հետազոտում են, կարող եմ միհան դուք էլ հետազոտվեք։ Ոչ։ Եթե դուք ձեր կամքով չգաք, ես հենց հիմա կգնամ բժիշկին կկանչեմ։ Դու ինչից ես դժգոհ, Միշել։ Ինչ հիշում եմ, միշտ կռիվ ես անում։ Որ բեկը կա մեր կյանքում, որ բեկը միշտ առաջին տեղում է, իսկ դու հետ ես մնում։ Հիմա էլ Միշելին ես խառնում, հա։ Ստեղ դու ես խառնում ինձ ու իմ աղջկան։ Գնալու ժամանակն է։ Պետք չի բեկի հետ այսպես վարվել։ Որ շատ խնդրեմ, կարող ես ինձ ուղղություն ցույց չտալ, աղջիկս։ Դու մի խառնվի, Միշել։ Եթե այդքանը հասկանում ես, գնա։ Գնա քո Անդրեի մոտ ու իմ թողած բացը Իրանով լցրու։ Դժվար թե մեկը կարանա քո թողած բացը լրացնի ով։ Միշել, ճանապարհին։ Թեթև տար։ Կանցնի։ Ճիշտ է ասում պապան Բեկ։ Ես միշտ ինձ վատ եմ զգացել, որ նա քեզ ինձնից շատ է սիրում, բայց երբեք, երբեք չեմ ցանկացել, որ ձեր միջև կոնֆլիկտ լինի։ Ես էլ լավ գիտեմ։ Վատ պահի ես սանգել, ահա որ կատաղած եմ վրետ։ Դեռ դու ես կատաղում, լավն էր շատ։ Դու քեզ չհասունացած երեխու պես պահեցիր ու ամեն ինչ փչացրեցիր։ Հակառակը, ես ինձ ճիշտ պահեցի։ Այ ընկերուդ պետք է շնորհակալություն հայտնեմ ինձ ճիշտ ժամանակին փրկելու համար։ Ինչից փրկելու համար, աղջիկ ջան, ինչից։ Սուտ էին։ Քո բոլոր սիրո մասին խոսքերը սուտ էին։ Եթե այդքանը քո ուղեղը, ուրեմն ես քեզ բացատրություններ չեմ տա։ Ինչ եղավ, ճիշտ եղավ։ Ովին կորցրի, սիրածը աղջկան կորցրի։ Իսկ աղբորս նորից կորցնելու ճանապարհին եմ, ինչ է կատարվում։ Տեսար, որ աղջիկս պետք չէր հետազոտությունը, ինչ ասես, ասեցին։ Հիմա հասկանում եմ, ինչի չէիք ուզում հետազոտվել։ Դուք գիտեիք, չէ, ձեր խնդիրների մասին։ Դրա համար է գնում Մոսկվա։ Մի բարդացրու Սարա ջանի վիճակը, ես ինքս կլուծեմ իմ թեթև խնդիրները։ Եթե հարցը առողջությանն է վերաբերվում, թեթև լինել չի կարող։ Թույլ տուր քեզ գրկեմ, աղջիկս։ Քո եղբայրը պետք է 7-ը եկեղեցի գնա մով առի, որ քեզ պես քույրայրան բաժին ընկել ու Աստծոն փառք տա։ Հա, բայց իմ եղբայրը ոնց որ այդքան էլ գող չի իմ գոյությունից։ Ես իրա համար լավ նվեր չեղա։ Thank you.
Չես հանձնվում, բան մի ասա։ Չեմ ուզում քեզ նեղացնեմ։ Ուրեմն լրի։ Ու արդյունքում ինչ կունենանք։ Իրար։ Շատ ես փնտրելու, հիմա գտել ես։ Չեմ ուզում նեղացնեմ քեզ։ Կյանքս կտամ մենակ, թե քեզ երջանիկ տենամ։ Ես քեզ հասած լինելով չեմ ուզում բաց թողնել։ Չգիտեի, որ քո ունենալը սենց լավ բանը։ Ես քո համար շատ վախեցա։ Դու իմ հանդեպ հարազատ էիր ու սրտացավ։ Ես քո հանդեպ մի տեսակ շատ սառը։ Ես քեզ հասկանում եմ։ Ժամանակապետք։ Ժամանակի հետ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Կմրսես։ Ո՞վ ինչ ես անում, Հակի, դու կմրսես։ Ես տղա եմ, ես կդիմանամ։ Բախտս բերել է, որ քո կողքը բակվեն, նման լավ մարդ կա։ Հա, ձեզ բակոն հրաշք մարդ է։ Միտում նա որ չեմ ես մենակ թողեց, որ զրուցենք։ Երևի, մենք հիմա միասին պիտի շատ ժամանակ անցկացնենք։ Ես ուզում եմ քեզ ավելի լավ ճանաչել։ Ուզում եմ իրար մասին ավելի շատ բան իմանանք։ Ես էլ եմ ուզում քո հանդեպ հարազատ դառնալ։ Ինձ կասես քեզ ով ա ծեծել։ Բարի երեկո։ Բարև։ Ծանոթացի, Լեռնա։ Սպասի։ Ամուսինն եմ, Լեռնա։ Գոր։ Լեռնա եղբայրս է։ Է, ավելի լավ։ Եկեք գնանք միտեղ նստենք, մոտիկից իրար հետ կծանոթանանք։ Հա, ինչի՞ չէ։ Չէ, թող մնամ մյուս անգամ։ Չես ուզում նստենք, ավելի լավ իրար ճանաչենք։ Չեմ ուզում այս դեմքով հանրության մեջ հայտնվեմ։ Դե լավ, հատու է։ Նենց ասիր, ոնց որ հայտնի մարդ ես, չես ուզում հանրության մեջ հայտնվես։ Հաստատ քեզանից ավելի հայտնի եմ։ Ես քեզ ասել էի, չէ՞, որ եղբայրս երգիչ է։ Լավ է։ Խարեբ ես ապեր։ Էս ինչ լավ բան ասիր, Սառա։ Հաստորեն մեր առիթներին արդեն երգիչ կունենանք, էլի։ Սխալ բան ասեցի, երգիչ չես ապեր։ Մանկության հուշերը հանգիստ չեն տալիս։ Ես որ մեր մանկության անցկացրած ամեն օրն ու ժամը շատ լավ եմ հիշում։ Ինչի՞ չես ուզում մեր հուշերին կենթանություն ու շունչ տանք։ Բեք մենք արդեն խոսել ենք այդ մասին։ Ու հիմա առավել ևս պապային չեմ կարող մենակ թողել։ Ոնց կուզես։ Իմ համար էլի մեծ բան է։ Ժապատը մի կամ երկու անգամ այսենց հանդիպենք ու թանկ ժամանակ անցկացնենք։ Առաջին անգամ, որ հասկացար ինձ։ Չհասկացա քեզ, ապեր։ Ուղղակի հանձնվեցի։ Ու իմ աչքին ավելի բարձրացար։ Մամ։ Լինա։ Ինչ ա եղել, չես տեսնում, քնած եմ։ Ես քեզ մի քանի հարց ունեմ։ Աղջիկ ջան, գիշերը քնելու համար ա։ Դու կպատասխանես իմ հարցերին, հետո ինչքան ուզում ես կքնես։ Հարցերը չեն կարող սպասել մինչև առավոտ։ Մամ, պատմի ինձ, պապայի մեկ էլ Վովա Դավիթիչի մասին։
Ինձ ոչինչ հայտնի չի նրանց կապի մասին։ Թող քնեմ։ Բայց դու այնպես արեցիր, որ ինձ թվաց։ Ես սխալ թվացել։ Բայց եթե նույնիսկ ինչ-որ բան էլ ասել եմ, դա ինչ է քեզ այդքան անհանգստացնում։ Նրանց կապը ձեռքից հաղթատուղ դարձնելու համար։ Իսկ կարելի է իմանալ, որ ինչ անես։ Որոշ մարդկանց լեզվին կողպեք դնեմ։ Որոշ մարդկանց, թե ինչ-որ մեկի բերանը կողպես։ Ինձ համար շատ կարևոր է, թե պապայի անցած ուղին, թե կապը գերմանի քերու հետ։ Ինչ մի ամիտ ես։ Ու դու հավատում ես, որ Վովը գերմանի քերին է։ Մամա կօգնես, թե ոչ։ Հորդ հետ կապված ինձ հարցեր չտաս։ Կթողնես քնեմ։ Ինչի՞։ Այնքան կեղտոտ է եղել իր անցած ուղին, որ դու չես ուզում բարձրաձայնես։ Այն, որ ես մի անգամ թուլացա ու քեզ մոտ խոսեցի ավելին, քան պետք էր, դա քեզ թույլ չի տալիս, որ ավելորդ բաներ խոսես հորդ հասցեին։ Իսկ հիմա գնա, թող քնեմ, բարի գիշեր։ Գիտես չէ, առաջ պետք ես չէր։ Հիմա ուզում եմ հասկանամ, ուզում եմ իմանամ, ինչի են մեզ մանկատում գցել։ Երևի պետք չենք եղել իրանց։ Եթե պետք չենք եղել, ով էր իրանց խնդրում մեզ ունենային։ Պետք իրականում չես կարա ասես ինչ է եղել։ Ինչ ուզում է եղած դենի, մի պաշտպանի ու մի արդարացրա։ Չէ, չեմ պաշտպանի, ուղղակի իրոք չես կարա ասես ինչից ելնելով ընդ քայլին գնացել։ Ես քո պես բարի չեմ ու չեմ կարա ներեմ։ Բայց ցանկություն կա ավելի խորանալու։ Առաջ չկար, հիմա կա։ Հիմա ես ուզում եմ ավելի թափանցիկ ապրեմ, ուզում եմ ինքս իմ հետ անկեղծ լինեմ։ Իսկ դրա համար ինձ պետք է իմանալ, ովքեր են մեզ մանկատուն գցել ու ինչի համար։ Իսկ եթե ավելի հիասթափվես։ Սրանից ավել, իրանք կհիասթափվեն, երբ մեզ տենան։ Տենան ինչ են կորցրել, մենք իրար ունենք։ Արի, մինչև լույս մնանք ստեղ նստած։ Չենք էլ հասկանա ոնց կլուսանա, այնքան կխոսանք։ Ամեն ինչ այնքան սիրուն էր, որ հեքիաթ էր հիշեցնում, բայց հեքիաթն արագ ավարտվեց, իսկ իրականությունը զսվելի է ու դավաճան։ Ամենայն դեպս ես մի օգուտ քաղացի հետ ամենից, հասկացա, որ կյանքիս մեծագույն սխալն էի թույլ տալու։ Չէ, մեծագույն սխալը Բեկին սիրելն էր։ Ոչ ռեստորանում ուզեցիր հանդիպել, ոչ տանը, չեմ հասկանում, այդ ինչի մասին պետք է զրուցենք, որ դու նախընտրեցիր դուրսը հանդիպենք, վայելենք այս ցուրտը։ Շատ կարևոր խոսակցություն է մեզ սպասվում։ Այնքան կարևոր, որ նույնիսկ աչքերից չես նայեմ խոսելու ընթացքում։ Ամոթը խեղդում է։ Ինչ ես արել, որ ամոթն էլ խեղդում է։ Ես հասկացա, որ կրկին անգամ շտապել եմ։ Շտապել ես, այսինքն։ Ես քեզ չեմ կարողանա սիրել։ Կսովորես։ Չէ, գիտեմ, որ վատ բան եմ անում, բայց ավելի լավ է հիմա խոսենք։ Հիմա սթափվեմ ու կանգառնեմ, որ հետո երկուսս էլ նույն սխալի առաջ չկանգնենք։ Լսի, դու ես գիշ, թե ինձ ես գժի տեղ դրել։ Վիրավոր ինձ, հասնում եմ։ Կարող է ես քո համար խաղալիք եմ,
Ոնց ուզենաս պտտես, ոնց ուզենաս խաղացնես. Չեմ ուզում, որ մենք վիճելով բաժանվենք. Կասես ինչ եղավ, ինչ է տենց արագ փոխվեց, որ դու էլ փոխվեցիր. Կամ ինչ եմ հարցնում, որ պարզից էլ պարզը, որ բեկը ընդամենը երեսից ժպտացել է. Չէ, ես ուղակի հասկացել եմ, որ պարտադիր չի չսիրելով ամուսնանալ, պարտադիր չի մեկ ուրիշին դժբախտացնել։ Հեքիաթներ չպատմես, հա, հաջորդ անգամ երբ քեզ բեկը գրողի ծոցը ուղարկի, իսկ դա լինելու է, որովհետև ինքը չի կարա սիրի գեղամիջի աղջկա։ Ամեն անգամ քեզ նայելուց հորը տա հիշել։ Լրիչ, այդ ժամանակ չփորձես ինձ հիշել, որովհետև ես բեկից դաժան ձևով քեզ գրողի ծոցը կուղարկեմ։ Միասին թեի խմենք։ Այ քեզ բան։ Տղես հանգստացիր։ Չած բակո։ Չեմ կարողանում։ Պետք է կարողանաս։ Ես ինչա, ինչի ես ընգետ ու քո հետևից։ Ինձ որ մնակը ոչնչացնեմ այդ ընտանիքը։ Տղա ջան, այդ դեպքում միայն դու կտուժես, ուրիշ ոչ մեկ։ Բա ինչ անեմ, թողնեմ, որ ընտանյոք հանդերձ ծիծաղեմ վերես։ Չէ տղա ջան, նրան չեն կարող ծիծաղել, որովհետև նրանք իրենց պատիժը ուրիշ ձեռքի տալու։ Ձյաց բակո, լավ չես ուզգում կես։ Հիվանդանոց էի գնացել, ստուգման։ Կլխիս հետ կապված պրոբլեմներ ունեմ։ Կարծում եմ, որ այդ կանտուզի այց էր, որ ես ստացա ընդեղ։ Պետք գնամ Մոսկվա բուժվելու։ Փաստորեն լուրջ բան, հա։ Եթե անտեսեմ, կլղջանեմ։ Բա, երբ ես գնում։ Ես կուզեի, որ միասին գնայինք։ Ձյաց բակո, ես կգամ ձեզ ճանապարհելու, բայց մի քանի կարևոր գործ ունեմ, ավարտեմ ու կմիանամ քեզ։ Դև ջան, ուրեմն ես էլ չեմ գնում։ Վախենում եմ, որ հանգած մի չմտածված քայլ անես ու մեծ պրոբլեմի առաջ կանգնես։ Վստահ էի, որ քեզ այստեղ կգտնեմ։ Լիքը գործ ունեմ ու օրերով պետք է մնամ, որ հասցնեմ։ Ու եթե անկեղծ քո գալը ինձ ավելի շատ խանգարում է։ Գիտես, ես շատ լավ հասկանում եմ, թե ինչ է կատարվում։ Դու չես ուզում ես քո կողքին լինեմ, որպեսզի ինձ վտանգ չսպառնա, չէ՞։ Ինչ վտանգի մասին է խոսքը։ Եղբորդ թողած վտանգի։ Իրանից քեզ ժառանգություն միայն դա է մնացել, անհանգիստ կյանք ու անընդհատ դժվարություններ։ Կլինի սուսման, ասո դուրս գաս։ Այսպես չի կարող էլ շարունակվել։ Հա, կլռեմ, բայց չեմ գնալու։ Ես քեզ մենակ չեմ կարող թողնել։ Ես ինձ մենակ հաստատ ավելի լավ կզգամ։ Հա, երևի այդպես ավելի ապահով կլինես, ու մենակ մնալով միայն ինքդ քո մասին կմտածես, թե էդ էլ չես անի։ Իսկ եսպես քո կողքին լինելով ես խանգարում եմ, չէ՞ քեզ, ու խառնում եմ բոլոր քո պլանները։ Էլեն, ես լիքը գործ ունեմ, կլինի գնաս, որ կանամ աշխատեմ։
դու շատ թանկ ես ինձ համար։ Ես չեմ ուզում քեզ կորցնել։ Եթե պիտի զզվացնես քո խանդի տեսարաններով, ասեմ, որ մեր հանդիպումը շատ կարճ կտևի։ Ես ցանկություն չունեմ քո սիրուհիներին քննարկելու։ Ինչ սիրուհի։ Կարող է ես հարեմ ունեմ, որ ես խաբար չկա։ Ուզում ես մեկի փոխարեն մի քանի հատ հարեմ ունեցի։ Ինձ համար մեկ է։ Դու թքած ունես։ Քեզ չի հետաքրքրում, հա։ Այո, իսկապես չի հետաքրքրում։ Բայց այդ դեպքում ի՞նչն է հետաքրքրում։ Ինչի համար եք հանդիպել։ Որ ասեմ, քո ովը, քո մտածած սուրբը չի։ Մարդկանց մեջ դժվար թե սրբեր գտնես։ Եթե դու իմ հորն ես մեղադրում երեխաների հետ վատ վարվելու առուծախի մեջ, ապա քո ովը ընդհանրապես չի տարբերվում իմ հորից։ Ինչ ասացիր։ Քո ովի կողքին երևի իմ հայրը սուրբ է եղել։ Պապ։ Պապ, ի՞նչ եղար, ես քեզ եմ սպասում։ Չես է մեղավոր, մեղավորը ես եմ, որ հելայկը հանդիպման։ Կատաղությունից մեռնում ես, չէ, որովդև քո ովին եմ կպել։ Իրականում գժված եմ, որ համարցակվեցիր ովին դնես քո սրբապիղ ձոր կողքը, իրականում իրանք տարբեր մարդիկ են, չփորձես ամեմատես։ Ատամներով պահում ու պաշտպանում ես իրան, բայց իրականում քո ովը ինչ-որ կապ ունեցել հորս հետ։ Ինչ ես ապուշ-ապուշ դուս տալիս, ովը չի կարա քո հոր հետ կապ ունեցած լինի։ Քո ովը գնացել է մորս մոտ ու փորձել է ինչ-որ բաներ փորփրել։ Ու դու կենտրադրություններ եք սկսել անել, հա՞, մեր ու աղջիկ։ Դու ամեն գնով պաշտպանում ես ովին, բայց մեկ այս կմնամ իմ խոսքին, ինքը իմ հորից վատն է։ Չափերը տանցնում ես, լսում ես, չափերը տանցնում ես, ստիպելով ինձ մտնել վտանգավոր գոտի։ Այսինքն։ Այսինքն կարող է ես էլ չափերս անցնեմ, ինչը քեզ ցավ կպատճառի։ Իսկ հիմա գնացիր ստեղից։ Չեկավ քո վերաբերմունք հաղբորս հանդեպ։ Ասեմ, որ առանձնապես ինքն էլ իմ դուրը չեկավ։ Էդ ինչի՞ որ։ Ասես ոտքից գլուխ չարժանացավ էլի իմ հավանությանը։ Դե հա, դու մենակ քո նմաններին ես հավանում։ Չի, էդ ինչ եմ որ։ Կամ էդ ինչ մի սկսեցիր աղբեր-աղբեր անել։ 100 տարվա քրերը իրանց աղբերներին այդքան չեն մեծարում։ Որովհետև ես եղբորը շատ երկար եմ փնտրել ու նրան գտնելու երազանքը ինձ ապրելու ուժա տվել։ Ինքը միակ լույսն է եղել, որին հասնելու համար ես շատ երկար ճանապարհ եմ անցել։ Բայց հասարու հիասթափվեցիր, չէ՞։ Իսկ դու ինչ ես իմ անունից խոսում։ Ո՞վ է ասում, որ ես հուսախապ եմ եղել։ Լավ, իմ տեղը կխոսեմ։ Անխաճող երևույթ էր էլի, ար պատահական չի էլի, որ ծեծված եք գտել։ Դե երևի քո նմանների ձեռքն է անկել։ Դրա համար էր տընց։ Սառա նորից իմ նմանների։ Հիզուրել թույլ տվեցի, որ հանդիպեք, ոնց որ քեզ առաջին օրն էի ճանաչում։ Քեզ հետ թե առանց քեզ, ես պիտի հանդիպեի նրա հետ։ Ինչ վերաբերում է իմ կարծիքին, չես ուզում չեմ խոսի։ Ու մի էլ խոսի։ Այսինքն դու նրան ես պաշտպանելու, հա։ Հա, ես իրան եմ պաշտպանելու, անկախ նրանից, թե դու ինչ ես մտածում։ Ինչքան էլ դու նրան սուրբ ներկայացնես, ինչքան էլ ինձ համոզես, թե իմ նման հրեշները բռնության են ենթարկում սրբերին, մեկ այս են կարծիքին եմ, որ հենց այնպես ոչ ոքի չեն ծեծում, ու կուզենայի, որ նա էլ սրտացավ լիներ քո նկատմամբ, իսկ ես դա չնկատեցի, կներես։ Thank you.
Դու նորմալ չես դզվել, բժիշկներին մի կերպ համոզեցիր, որ դուրս գաս, հիմա եկի աշխատում ես, ինչ ես ուզում ապացուցես սրանով։ Լեո, ես ապացուցելու բան չունեմ, ախպերս։ Ես աշխատում եմ, որ քրոջ ես պահեմ։ Ոչ դու կարես հանգիստ չաշխատես ու ոնց ուզես ապրես։ Չէ, ես չեմ կարա չաշխատեմ։ Կարաս։ Դու մենակ չես ու մենք ես կոգնենք։ Լեո, ես ինձ լավ եմ զգում, որ աշխատում եմ։ Ու չեմ սիրում ուրիշների հաշվին ապրել։ Այսինքն ոչ։ Ուզում ես ասաց, որ ես ու բեգը քո համար ուրիշ ենք, հա։ Դու խնդիր չունես, դու պետք է վերջնական ապակին վես։ Չէ, ուղղակի չեմ ուզում նեղություն տամ, հասկացի։ Առանց այն էլ այդքան բուժվեցի բեգի աշվին, քո աշվին, չգիտեմ։ Սխալ բաներ ես խոսում, պաճ։ Եթե պիտի սենց շարունակես, ավելավա ես գնամ։ Չէ, Լեո ջան, մնաց, ավը տանեմ, այդ չի ասում։ Մեկ-մեկ խոսում եմ էլի։ Ուղղակի նայ, բեկը մեզ սովորացրել է, որ պետք է փողով ապահովի, միշտ կողքներս լինի, լավ ենք սովորել։ Ոնչ գոնը հացկերել ես։ Չէ, ախորժակի չու։ Դե սպասի, զանգեմ, պատվիրեմ, միասին ուտենք։ Դե եթե մնալու ես հետս հաց ուտես, արդ չկա։ Ոնց եմ սիրում քեզ տեսնելիս, տանից մեջ պտտվելիս, գործ անելիս, թե կուզամոյն լվանալիս։ Պետք է խոսենք, որ հասկանանք Լեռնը։ Կյանք արդեն իրոք զզվում եմ քո հասկանալուց։ Ես էլ եմ զզվում, բայց հենց շարունակել չի լինի։ Խոստանում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Այ կտեսնես, մեր կյանքը հիանալի է դասավորվելու։ Ում կյանքի գնով։ Մենք մեր երջանկության համար պիտի վճարենք։ Ոնց, եթե դու չես ուզում խոստովանել։ Ես կխոստովանեմ միայն մի դեպքում, եթե դու ինձ հետ լինես։ Իսկ ես քեզ հետ կլինեմ, եթե դու գնաս ու հանձնվես։ Կյանք դրա համար ժամանակ է պետք։ Ժամանակը ի՞նչ է փոխելու։ Թող երեխես ծնվի, մի հատ գրկեն, սկամ իրան, նոր կգնամ կհանձնվեմ։ Այս խոստումը։ Երդումը։ Հավատամ։ Դու միակ մարդն ես, որ պիտի ինձ հավատա, վստահի ու փրկի ինձ։ Լավ, ես ինչքան պետք է իմ աղբորերեսիս տուժեմ, փախած մնամ, ծեծվեմ։ Չես ուզում այդ հարցը օրենքով լուծես։ Օրենքով։ Օրենքում պետք է պատժի։ Ամենայն դեպս ոչ քեզ։ Որանում ես, որ աղբերս է մի բարի պտուղը չէր։ Ուրեմն սենց պիտի յոլա գնաս։ Հոգնել եմ, ուզում եմ նորմալ մարդու պես ապրել, վայելել երկչի սիրված լինելու զգացումը։ Ես որպես պրոդյուսեր վախենում եմ իմ պոզիցիայից։ Մենակ ենք ասեմ, որ պետք է այս հարցը լուծվի, մեկընդմիշտ լուծվի։ Բայց ոչ քեզ որևէ ձև վնասելով։ Ինձ հիմա լռություն ու միայնություն է պետք, հասկանալու ինչ եմ անում ու ինչի եմ անում։ Կյանքում առաջին անգամ վախենում եմ, վախենում եմ սխալվելուց, իմ սխալը թանկ կարժենը, մի ամբողջ կյանք ջուրը կգցեմ։ Երբ ես չապեցի պապայի ճնշումը, իր սովորականից շատ բարձր էր, հիմա ոնց է։
հայկական դուք։ Ինչ եք անում, թողեք, ես ուզում եմ հասնեմ երեխեքին։ Ինչ երեխեք, պապ։ Մակատանը, Մակատանը հանգա երեխեքը սպասում են, ես պետք այրաս տանեմ։ Հողը մոտ սա, պտի տան, որ տանեմ։ Դոքտրը ինչա կատարվում, պապայի վիճակը ինձ շատ անհանգստացնում։ Ես անգամ Գերմանիա պիտի երկու երեխա ուղարկեմ, որդեգրող ծնողները սպասում են գեղամիջ։ Մի կողմ տար, ինչ ես միշտ սրանց ես տեղ հավաքել։ Պապ, չեն կարող թողնել, խնդրում եմ ենթարկվի, դու չես հասկանում ինչ ես խոսում։ Բայց